Առաջիկայում Հայաստանի և Թուրքիայի միջև կարող են հաստատվել դիվանագիտական հարաբերություններ, ինչը կարող է դառնալ պատմական շրջադարձ, եթե այն դրվի ճիշտ ռազմավարական շրջանակի մեջ։ Այս գործընթացում Միացյալ Նահանգների, Եվրամիության, ՆԱՏՕ-ի ներգրավվածությունն արդեն այսօր հսկայական նշանակություն ունի։ Նրանք են, որ հնարավորություն են տալիս հայ-թուրքական կարգավորումը դուրս բերել ռուս-թուրքական լաբիրինթոսից և տեղավորել արևմտյան անվտանգային համակարգի տրամաբանության մեջ։ Հայաստանը պետք է հստակ գիտակցի իր շահը։ Մեզ պետք է Թուրքիա, որն ավելի խորն է ինտեգրված Միացյալ Նահանգների, Եվրամիության և ՆԱՏՕ-ի հետ, ոչ թե Ռուսաստանի։ Պատմական փորձը միանշանակ ցույց է տվել, որ երբ Մոսկվան և Անկարան մերձենում են Եվրասիական տարածաշրջանում, նրանք սեղմում, խեղդում են Հայաստանը, սահմանափակելով մեր սուվերենությունը, մեր արտաքին քաղաքական մանևրի դաշտը, մեր անվտանգային հեռանկարները։ Այսօր Հայաստանի իրական ռեսուրսը մեր հարաբերություններն են Միացյալ Նահանգների, Եվրամիության, ՆԱՏՕ-ի, եվրոպական և միջազգային կառույցների հետ։ Հենց այդ հարթակներում է, որ պետք է կառուցվի նաև հայ-թուրքական բնականոն հարաբերությունների շրջանակը հստակ կանոններով և միջազգային երաշխիքներով։ Մեզ համար մոդելային է Հայաստան-Թուրքիա հարաբերությունների փորձը։ Խոր հակասություններ, բայց ինստիտուցիոնալացված հարաբերություններ, զսպման մեխանիզմներ, կանխատեսելիություն։ Մեր նպատակը պետք է լինի հենց նման ձևաչափի հասնելը, որտեղ Թուրքիան այլևս վտանգ չէ Հայաստանի համար, իսկ մեր երկիրը սուվերեն, պաշտպանված, արևմտյան անվտանգային համակարգին կապված պետություն է։